Գուցող պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան, համեցեք պան Պապիկյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին, օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագծի համաձայն, նախատեսվում է ռազմաուսումնական հաստատություն ավարտած և պաշտպանության նախարարության համակարգում սպայական պաշտոնի նշանակված սպայական կազմի զինծառայողի համար սահմանել բնակարանային ապահովման նոր տեսակ, անհատույց օգտագործման և անհատույց սեփականության իրավունքով բնակարան ստանալու իրավունք։ Գործընթացը ենթադրում է 2022 թվականի հուլիսի 1-ից հետո ռազմաուսումնական հաստատություն ընդունված զինծառայողներին ուսումնառությունն ավարտելուց հետո անհատույց օգտագործման իրավունքով ծառայողական բնակարանների հատկացում, իսկ 20 տարվա զինվորական ծառայության ժամկետը լրանալու, ինչպես նաև մինչ պայմանագրի ժամկետը լրանալն առողջական վիճակի պատճառով զինվորական ծառայության համար ոչ պիտանի ճանաչվելու հիմքով պայմանագրային զինվորական ծառայությունից արձակվելու և հաշմանդամության զինվորական կենսաթոշակի իրավունք ձեռք բերելու դեպքում այդ բնակարանը զինծառայողին անհատույց սեփականության իրավունքով տրամադրում։ Բացի այդ, նախատեսվում է, որ պայմանագրի գործողության ժամկետի ընթացքում զինծառայողի զինվորական ծառայության հետ պատճառական կապով զոհվելու, մահանալու դեպքում զինծառայողին անհատույց օգտագործման իրավունքով հատկացված բնակարանն անհատույց սեփականության իրավունքով տրամադրվում է նրա ընտանիքի անդամներին։ Բնակարաններն անհատույց օգտագործման իրավունքով հատկացնելու կարգը և պայմանները սահմանվելու են կառավարության որոշումով։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, խնդրում եմ հավանություն տալ կառավարության օրենսդրական նախաձեռնությանը և այն համարել անհետաձգելի։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, ինչ ենք մենք ասում այս օրենքով, նախագծով, որը հույս ունեմ ազգային ժողովը կընդունի։ Մենք ասում ենք, որ ռազմաուսումնական հաստատություն ընդունված և ավարտած արդեն սպային, ավարտելու պահին հատկացնում ենք պետական բնակարան, այսինքն իրենց ոչ մի բան չի պահանջվում այդ բնակարանը ստանալու համար, բացի պատշաճ ուսումնառությունը և ռազմաուսումնական հաստատությունը ավարտելը։ Ինքը բնակարանը այդ պահին ստանում է և կարող է այդ բնակարանը օգտագործել ինչպես ուզենա, կարող է բնակվել, կարող է վարձակալությամբ տալ, բայց չի կարող օտարել, որովհետև լիարժեք սեփականության իրավունք չի ստանում։ Մենք իրեն ասում ենք, օրինակ տարբերակ ասեմ, մարդ կարող է, մենք իրեն բնակարան ենք տալիս, օրինակ Երևանում, ինքը ծառայությունը ստանում, ենթադրենք Վանաձորում, մենք սպայն ասում ենք, դու այս բնակարանը կարող ես վարձով տալ, Վանաձորում բնակարան վարձել քեզ համար և այն տարբերությունով այլ սոցիալական կարիքներ հոգալ։ 20 տարի պայմանագրային ծառայություն ավարտելու պահից սպան ստանում է նաև սեփականության իրավունք, այսինքն այդ բնակարանը այլևս լիարժեք դառնում է իր սեփականությունը, որը ինքը ցանկացած ձևով կարող է տնօրինել։ Իհարկե նաև աստվածչանի այլ դեպքերում, երբ որ ծառայության հետ կապված հաշմանդամություն կստանա, այսինքն կզորացրվի ծառայությունից կամ աստվածչանի կզոհվի, այդ պարագայում բնակարանը ընտանիքը կստանա արդեն որպես լիարժեք սեփականություն, և սա կարևոր է մեզ համար այս որոշումը հենց այս տրամաբանությամբ, որովհետև այստեղ էլ մենք ըստ էության մի քանի զուգահեռ խնդիրներ ենք լուծում։ Առաջինը, մենք խթանում ենք ռազմաուսումնական կրթությունը, և մենք պատրաստել ենք նաև ռազմաուսումնական համասարանի, Վազգեն Սարգսյանի անվան համասարանի բարեփոխումների շատ լուրջ փաթեթ և բովանդակային և ֆիզիկական ենթակառուցվածքի առումով, և իհարկե գիտեք, որ մենք զինված ուժերի բարեփոխումների շատ կարևոր փուլ ենք թևակոխում, և այս որոշումը կարծում ենք, որ պիտի ունենա անկյունաքարային նշանակություն, որովհետև ես պատգամավոր եղած տարիներին էլ այս մասին արտահայտվել եմ, մեզ համար մեծ խնդիր է, երբ որ Հայաստանի Հանրապետությունում սպան ծառայում է, ասենք, գնդապետի աստիճանով և օրինակ կյանքի մեծ մասը անց է կացրել սարերում, և պարզավոր այդ մարդը իր բնակարանի կարիքները ոնց հոգա։ Ասենք, եթե պետական մեխանիզմներ չկա,
չկան պատշաճ, դա պրոբլեմ է, եւ մենք սրանով ուզում ենք արմատապես լուծել այդ խնդիրը, որտեւ կուտակված շատ մեծ խնդիրներ կան, իհարկե մենք հիպոթեկային այդ ծրագիրը, որը դեռ նախկինում ընդունվել էր եւ մենք ըստ էության իմպլեմենտացիան մենք ենք իրականացրել, հիմա մենք տեսնում ենք, որ այդտեղ էլ մենք ունենք բավականին լավ ակտիվություն, պահանջարկ եւ այդ հարցին էլ պիտի անդրադառնանք ֆինանսավորումը ավելացնելու իմաստով։ Եվ ահա այս ճանապարհով մենք պետք է գնանք, որպեսզի հնարավորություն ստեղծենք, որպեսզի զինվորականը կենտրոնանա իր պրոֆեսիոնալ գործի վրա, ունենալով հնարավորինս շատ սոցիալական երաշխիքներ։ Սա է այս որոշման իմաստը։ Համեցեք, պան Պապիկ։ Պարշապետ, ձեր թույլտվությամբ մի քանի հավելում, բնակարանի արժեքը սահմանված է հիպոթեկային վարկավորման համար դեռևս 19 թվականին սահմանված առավելագույն շեմը, խոսքը վերաբերում է 28.5 միլիոն դրամի, որը հնարավորություն կտա գնել բնակարան մայրաքաղաքում։ Ընդհուպ 3 սենյականոց բնակարանի մասին է խոսքը, մենք առաջիկայում կառավարության որոշումով կարգը սահմանելիս ավելի մանրամասն կնկարագրենք այդ ամենը, բայց շատ կարևոր է, որպեսզի այսօր դիմորդներին հստակ լինի, որ այս տարվանից սկսված ռազմաուսումնական հաստատություններ դիմող յուրաքանչյուր կուրսանտ ավարտելուն պես, այսինքն այս պահին քառամյա, հետագայում հնգամյա է դառնալու, ուսումնական պրոցեսը ավարտվելուց հետո, երբ կնշանակվի որևէ զորամասում պաշտոնի, անմիջապես ստանալու է բնակարան, որը չի տարբերվում սեփական բնակարանից, այսինքն ինքը ունենալու է բոլոր իրավունքները, բացառությամբ վաճառքի, և սեփականության վկայականը մեր կողմից կտրամադրվի սպային 20-ամյա պայմանագրի ժամկետի ավարտից հետո։ Եվ այս կարևոր ուղերձը շատ էական է, որ հասնի մեր բոլոր շահառուներին, այդ հարցում մեզ շատ կօգնի ԿԳՄՍ-ն և տեղական ինքնակառավարման մարմինները, հաշվի առնելով, որ նաև մեր մոտ երկրորդ փուլը լինելու ընդունելության, սա պետք է հասցեական բոլոր դիմորդներին հասնի, որպեսզի կարողանանք մենք ամբողջությամբ ունենալ այն պատկերը, ինչը ակնկալում ենք այս բարեփոխումից հետո։ Այսինքն այստեղ շատ կարևոր ընդգծում է, որ այս ծրագիրը տարածվելու է այս տարվանից ռազմաուսումնական հաստատություն ընդունված դիմորդների և այսինքն կուրսանտների վրա, և ուզում եմ ընդգծել, որ այստեղ էլ կարևոր պայմանը ոչ միայն ընդունվելը, այլև ավարտելը։ Եվ ուզում եմ ասել, որ նաև այս համատեքստում մենք և ընդունելությանը, և ուսումնառությանը, և ավարտելու պրոցեսին շատ լուրջ ուշադրություն պիտի դարձնենք, որովհետև մեր ի վերջո խնդիրը որակական խնդիրներ լուծելն է մեր շրջանավարտների, այսինքն ում մենք տվեցինք զինվորականի դիպլոմ, մենք պետք է 100%-ով վստահ լինենք, որ նա տիրապետում է անհրաժեշտ գիտելիքների, հմտությունների, հոգեբանական պատրաստության բոլոր առումներով, և սա նույնպես շատ կարևոր է, այսինքն կներեք, բայց սա չի կարող, այսպես ասած, սա բնակարան ստանալու ծրագիր չի, սա սպա դառնալու ծրագիր է բառիս ամենաբարձր իմաստով։ Պարոն վարչապետ, քանի որ այստեղ արդարացի հարց է հնչում, իսկ նրանք, ովքեր այս պահին սովորում են, ուսանում են, երկրորդ, երրորդ և չորրորդ կուրսերում ուսանող կուրսանտների համար մենք սահմանել ենք այլ արտոնյալ պայման, հաշվի առնելով, որ այս գործընթացը, այսօրվա ընդունված որոշումը կյանքի կոչելու համար, մենք 23 թվականից սկսած պիտի սկսենք գնման գործընթաց, որպեսզի կարողանանք 26-ին ընդառաջ ամբողջությամբ բավարարել մեր պարտավորությունները։ Գործող կուրսանտների համար մենք արտոնյալ հնարավորություն ենք սահմանում, այն է մեր հիպոթեկային վարկավորման արտոնյալ պայմաններից նրանք կարող են օգտվել, այսինքն դիմում են և առանց այլոց նման մասնակցելու մրցութային համակարգին իրենք կարող են անմիջապես դառնալ շահառու, իսկ արտոնյալ պայմանները բավականին լավն են։ Եվ պարոն վարչապետ, դուք նշեցիք դրա մասին, ես կուզեմ նաև թվային ցուցանիշների մասին խոսել, մենք տարեկան այն սպաների համար, ովքեր հիմա ծառայում են, 500 հիպոթեկային տեղ ենք հատկացնում, որը մենք համաֆինանսավորում ենք, այս տարի դիմորդների ցուցանիշը
կրկնակի անգամ գերազանցել է կառավարության տրամադրվող տեղերի քանակին։ Հիմա մի հարց։ Հիմա այդ հիպոթեկային ծրագրից օգտվող սպան, երբ որ իր ընտանիքում ծնվում առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ երեխան, նաև այդ մյուս ծրագրից կարող է օգտվել, ունեք այս հարցի պատասխանը։ Ենթադրում եմ այո, որովհետև չկա։ Տրամադրությունը պետք է ստացվի։ Հիմա եթե սրան էլ գումարենք, մենք կտեսնենք, որ 1, 2, 3, 4, 5 ծրագրերով, ասենք ահռելի բանա, աջակցություն է ցուցաբերվում։ Եվ սա շատ կարևոր է, իհարկե այդ հարցը կա, բա այն կուրսանտները, որոնք այս պահին սովորում են, դե գիտեք դա բոլոր բարեփոխումների ամենազգայուն պահն է, որովհետև միշտ էլ մի սահման պիտի լինի, բա այնպես որ հասկանում ենք և դրա համար նաև որոշակի արտոնություններ սահմանվում են, բայց մեկա միշտ էլ ինչ-որ մի սահման կա, որից այս կողմ գտնվողները օգտվում են ծրագրից, լիարժեք այն կողմ գտնվողները չեն օգտվում, դա ցավոք այդպես է միշտ։ Խնդրեմ այլ դիտարկումներ, համեցեք։ Ուրեմն, պարոն վարչապետ, չնայած նախարարական կոմիտեին բազմաթիվ քննարկումներ եղել, բայց այնուամենայնիվ մի միտք առաջացավ, որտեվ եթե անում ենք սպայի կրծված սպա ունենալու համար, միգուցե կան սպաներ, որոնց կարիքը այլ է։ Ենթադրենք բնակարանով ապահովության, ինքը մտածում է, որ ավարտելու ծառայությունը վերջացնելուց հետո ինքը ունենա ինչ-որ հասարակական տարածք, զինվորական գործի վերաբերյալ սկսի աշխատանքներ, ծառայություններ մատուցել։ Հիմա այս դեպքում կարելի է դիտարկել, սա հիմնական սցենար, և եթե իրենք անհրաժեշտությունը տեսնում են դրամական տեսքով, նույն պայմաններով, հա, առանց տնորինելու, բանկում ավանդ ստանա եւ այլն, երբ որ կգա արձակվելու ժամանակը, բոլոր պայմանները կբավարարվի, այդ գումարը ստանալու հնարավորության տարբերակով։ Այսինքն հիմնական սցենարը լինի սա, որպեսզի կարիքին մոտ լինենք, իր երկխոսությունը տեսնենք։ Հանրապետության, կարծում եմ, այդ սպան կարող է բնակարանը վաճառել, այդ գումարը ինչ ուզում է անել, այսինքն սենց ես հասկանում եմ ձեր միտքը, բայց եկեք ծրագիրը կոնկրետությունից չզրկենք, տալիս ենք բնակարան, հետո սեփականության վկայականը ստացավ, ուզում է վաճառի, գումարը իր ոնց ուզում է օգտագործի, ժառանգի, նվեր տա եւ այլն, կարծում եմ պետք չի նոր կոմպոնենտներ ավելացնել և կենտրոնանանք այդ խնդրի վրա, բնական ենք տալիս և դրանով փորձում ենք ամբողջական խնդիրը լուծել, որտեղ ինչքան բարդացնենք, ենքան բանը վարչարարությունը շատանալու է և նպատակից շեղվելու հավանականությունը կարծում եմ մեծ կլինի։ Այլ դիտարկումներ, համեցեք։ Մի տեխնիկական դիտարկում, եթե թույլ կտաք, գուցե եւ այդպես նախատեսված է, մանրամասներին շատ ծանոթ չեմ, բայց կարծում եմ, որ պաշտպանության նախարարության այլ գործառույթներով չծանրաբեռնելու համար այդ սպաներին ուղղակի սերտիֆիկատներ կարելի է տրամադրել, որ բնակարանների գնում բան չնի եւ իրանք իրանց նախընտրած բնակարանը գնեն եւ պետության աջակցությունը այդ սերտիֆիկատով կամ ինչով լինի, էլի, այսինքն տանի բանկ եւ հիպոթեք ձևակերպելիս ասի սա էլ էս գումարը։ Այդ հարցերը արդեն ենթավորեց դրա, օրենքը ընդունելուց հետո կառավարության որոշում կլինի, դա դրանով կլուծվի, թե այլ բան ենք նախատեսել, պարոն Պապիկյան։ Պարոն վարչապետ, այստեղ իհարկե ոչ մեկին չեմ ուզում մեղադրել այլ բաների մեջ, բայց այստեղ մենք հաշվի ենք առել հանգամանքը, որ հաճախ այդ բնակարանի գնման վկայականը օգտագործում է սեփական տունը հորից, բարեկամից, մյուսից գնելու և մենք բնակարանային նոր ֆոնդ չենք գեներացնում։ Այս պարագայում մենք հստակ գեներացնում ենք կոնկրետ բնակարանային ֆոնդ, որը սպայինն է, եթե նա 20 տարի չի ծառայում, ապա դա գտնվում է պաշտպանության նախարարության բալանսում, որը կրկին տրամադրվում է այլ սպայի։ Այսինքն մենք հստակ պատրաստ ենք տրամադրել բնակարան բոլոր կարգապահ, օրինապահ սպաների համար, ովքեր ինչ ծառայությունը ըստ պայմանագրի ավարտում են։ Այստեղ ես պարոն Պապիկյանի ասացին, կուզենայի հավելել, էլի եկեք հիշենք, որ մենք որոշումներ կայացնելիս մի նպատակի հետևից չենք գնում, այսինքն դրանով մենք նաև տնտեսությունն ենք խթանում և այո համաձայն է, մեր բոլոր հետազոտությունները ցույց են տալիս, որ մեր բնակֆոնդը մաշված է և մենք նոր բնակֆոնդ ստեղծելու անհրաժեշտություն ունենք, շինարարությունն ենք խթանում, ներդրումներն ենք խթանում, բիզնեսն ենք խթանում և դա նույնպես շատ կարևոր է։ Վերադառնալով բովանդակային մասին, պարոն Պապիկյան, ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ
ռազմաուսումնական հաստատություն ընդունվելը, սովորելը եւ ավարտելը պետքա դա շատ կոնկրետ բան նշանակի, շատ կոնկրետ բան նշանակի։ Մենք պետքա համոզվենք, որ բոլոր նրանք, ովքեր ունեն դիպլոմ եւ հետեւաբար ստացել են նշանակում, նրանք բարիս մեզ համար հասկանալի եւ անհրաժեշտ իմաստով սպա են բոլոր գիտելիքներով, հմտություններով եւ կարողություններով։ Պարոն վարչապետ, հենց այդպես էլ առաջնորդվում ենք, այս պահին մենք փորձում ենք ընդունելության դյուրացում ապահովել, որպեսզի ավելի հեշտ լինի ընդունվելը, բայց ուսուցման պրոցեսում բավականին խիստ է լինելու եւ ավարտելը բավականին բարդանալու է, հաշվի առնելով, որ այստեղ կա նաեւ սոցիալական շարժառիթ նաեւ, իհարկե առաջիկայում նաեւ այլ սոցիալական շարժառիթներ էլ կունենանք նաեւ ապահովության հնարավորություն կսահմանենք սպաների համար, բայց դա ժամանակի խնդիր է եւ իհարկե մեզ համար սովորելը ու կրթություն ստացած սպան ամենակարևորն է եւ այս ամենի գրավականը հենց դա է լինելու։ Ես չի ուզենա, որ մենք պոտենցիալ դիմորդներին վախեցնենք, որ բարթանալու է, պետք է ասել, նա ով եկել է սովորելու, նա պետք է հնարավորություն ունենա սովորելու, նա ով չի եկել սովորելու, նա ով եկել է բնակարան ձեռք գցելու, ինքը շատ արագ դուրս ավանալու պրոցեսից։ Այսինքն բոլոր նրանք, ովքեր գնում են սովորելու, բուհ ընդհանրապես պետք է գնալ սովորելու։ Հայաստանում ցավոք սրտի այդ բանը միշտ չի, որ կա, ասենք բուհ գնում են ամենատարբեր բաների համար, բուհ պետք է գնալ սովորելու համար, եւ նրանք, ովքեր ռազմաուսումնական հաստատություն կգնան սովորելու համար, կսովորեն։ Այստեղ շատ կարևոր է նաեւ այս երկրորդ կողմը նայել, որովհետեւ կարող մարդիկ գան սովորելու նկատառումով, պարզվի մենք չունենք իրենց սովորեցնելու ենթակառուցված մասնագետներ, ծրագրեր եւ այլն, եւ այդպես շարունակ։ Սա երկկողմանի պրոցես է, մենք պետք է կրթական միջավայր ապահովենք ռազմաուսումնական հաստատությունում եւ ընդհանրապես կրթական ոլորտում։ Սա շատ կարեւոր է։ Համեցեք այլ դիտարկումներ։ Չկան ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 4-ը Հայաստանի Հանրապետության ու Համաշխարհային Բանկի